Մի երկու օրինակ կարող եք բերել, որ այսօր կարելի է բերել։ Չէ։ Ճանապարհների վերաբերյալ եւ ներքին տեսակետից ղեկավարության մեջ հայ-ադրբեջանական հարաբերությունների միշտ եղել է լարվածություն։ Արտաքին փայլի տակ միշտ եղել է լարվածություն եւ հակամարտություն։ Նու, այդ հիմնականում գալիս էր Ղարաբաղի եւ Նախիջևանի պատճառով, այստեղ ես բացառում եմ կրոնական պատկանելիությունը եւ այլն եւ այլն, որովհետեւ ես մի քանի անգամ, երբ որ կենտրոնում մեղադրանքներ էին հարուցում մեզ Ադրբեջանի հետ հարաբերությունների, այսպես կոչված ինտերնացիոնալ դաստիարակության տեսակետից, ես միշտ որպես փաստարկ ասում էի, իսկ ինչի հայերը տաջիկների հետ վատ չեն։ Նրանք էլ են մուսուլման, ադրբեջանցիներն էլ են մուսուլման։ Ինչի հայերը մուսուլման տաջիկների, թուրքմենների, ուզբեկների, մյուս մուսուլմանական, բերեք մի օրինակ որևիցե մի մուսուլմանական կրոնին պատկանող ժողովրդի, որոնց նկատմամբ հայ ժողովուրդը հարգանք եւ սեր չտածի, բացառությամբ երկու ազգերի, տաջիկների, Թուրքիայի եւ Ադրբեջանի։ Դրանք էլ են մուսուլման, բայց ամենասուր հարաբերությունները, հակամարտությունները այդ երկուսի։ Ուրեմն պետք է օբյեկտիվորեն նայենք ինչն է պատճառը։ Ուրեմն պատճառ կա։ Այստեղ կրոնը բացառվում է։ Կրոնական պատկանելիությունը բացառվում է։ Ուրեմն օբյեկտիվ պատճառներ կան, որ ծնում են այդ հակամարտությունները եւ այդ հակակրանքը։ Դա հողային պահանջատիրության հարցերն են եւ պատմական անարդարության մոմենտները, որոնք իրագործվել են տարբեր ժամանակի կառավարությունների, կառավարող շրջանների կողմից։ Մենք կարող ենք մոռանանք հայերի բասայական ջարդերը մինչև գենոցիդ, հատկապես գենոցիդից հետո մինչև 23 թիվ չենք կարող մոռանալ։ Ինչքան էլ քեզ ստիպես մոռանալ, դա մոռանալու բան չի։ Իմ մորապապը եւ մորատատը ոչնչացվել են, բնաջնջվել է մեր ամբողջ ցեղը,